Հարազատ քավորին դավաճանելու գնով իշխանական պատգամավորի մանդատ ստացած, հետո այդ մանդատը իր համար ապահոված Ալեն Սիմոնյանին դավաճանած ու նրա դեմ կուսակցական գործ տալու իմիջ ստեղծած Հայկ Կոնջորյանի համար անցնող տարին քաղաքական իմաստով նույն ծառամտության շրջանակներում էր։ Սակայն անձնական կյանքում հաջողությունները հետևում են մեկը մյուսին։ Երկրի թիվ 1 փոստատար ընկերության Հայփոստի մի քանի միլիոն դրամ աշխատավարձ ստացող նրա տնօրեն տիկինը ապահովում է ապագայի պայծառությունը։ Նրանք արդեն ունեն շքեղ ամառանոց Առինջում, գնված շուկայականից էժան գնով։ Ճագարի տարում ծնված Հայկ Կոնջորյանը 2026 թվական է մտնում մշուշոտ ապագայով, քանի որ նրա ճարտար լեզուն էլ չի օգնում։ Այնպիսի կանայք և տղաներ են արդեն հավաքվել ՔՊ-ի շուրջ, որ Լուսավոր Հայաստանի կողմից օգտագործված կոնջորյանական մեթոդները արդեն արդիական չեն։ Իսկ մինչ այդ էլ Հժամ կուսակցությունում իր կարիերան կառուցող Կոնջորյանը նաև ՔՊ-ում չունի առաջվա գնահատականը։ 2026-ին ընդառաջ հումորային շարք, որը 15 տարի «Ժողովուրդ» օրաթերթը պահում է որպես անխախտ ավանդույթ։